Մեր ակցիաները արվում են անշահախնդիր եւ դա ամենամեծ վտանգն է ռեժիմի համար, որը հիմնված է գումարի, ընչակաղցության, ագահության վրա։ Մենք չենք սպառվի, որովհետեւ մեր երկրում առաջացավ զուգահեռ ստվերային մի երկիր, իր կանոններով, գողական, գրպանային դատարաններով եւ ոստիկաններով, որոնք կատարում են ոչ թե քաղաքացիներին պաշտպանելու եւ օրենքը պաշտպանելու, այլ օլիգարխներին պաշտպանելու գործառույթը, արդեն առաջացել են վարձու բանակներ, որոնց հետ մենք առնչվում ենք ամեն ակցիայի ժամանակ։ Այսինքն երկրում ստեղծվել է զուգահեռ ստվերային մի երկիր։ Ահա ինչի հետ ենք մենք պայքարում։ Մեր պայքարը կավարտվի հաղթանակով։ Բոլոր ժողովուրդների պայքարը միշտ ավարտվում է հաղթանակով։ Դա պատմությունն է ասում, ոչ ոք դեռ ժողովրդին չի հաղթել։ Քանի որ մենք զգում ենք մեզ ժողովրդի մասը եւ զգում ենք, որ մեր հակառակորդը օտար պատվեր է կատարում, հենց այն ինչում իրենք են մեզ մեղադրում, այն դավաճանությունը, որը կատարվում է մեր աչքի առաջ, որ երկրի ինքնիշխանությունը, որ երկրի տնտեսությունը, որ երկրի լեզուն նվիրաբերում են կամ վաճառում են օտար երկրներին, ընդ որում կարևոր չի որին, ով շատ կտա, նրան էլ տալիս են։ Այն, որ Հայաստանը դրվել է աճուրդի, առաջի անգամ իր պատմության մեջ, հազարամյա պատմության մեջ, մենք բազմիցս եղել ենք շատ վատ վիճակում։ Մենք բազմիցս ոչնչացման եզրին ենք եղել, բայց երբեք մեզ այդքան չեն նվաստացրել։ Մեր թշնամիները մեզ սպանում են, բայց վաճառքի, ինչպես ստրուկներին դնել, ինչպես Սերժ Սարգսյանի ռեժիմն է դրել Հայաստանը եւ հայերին, թե ով կվճարի շատ, Եվրոպան կամ Ռուսաստանը, մեզ պետք չէ ոչ մեկը, ոչ մյուսը։ Մենք ինքնուրույն, ինքնիշխան երկիր ենք ստեղծելու, դա անխուսափելի է։ Եվ մեր պայքարը ոչ թե մինչև վերջ է, ինչպես ասում են, որովհետև վերջ չկա, ժողովրդին, երկրին վերջ չկա։ Վերջ գալիս է օլիգարխներին, վերջը գալիս է առանձին մարդուն, բայց ժողովրդի վերջ չկա։ Մենք պայքարում ենք մինչև հաղթանակ։